Ես Լուսինեն եմ, 34 տարեկան եմ, ապրում եմ Վարդենիսում։ Քանի բալիկ ունես, Լուսինե ջան։ 5։ Աստված պահի։ Պուճուրիկը 1 տարեկան։ Պուճուրիկը 1 տարեկան է։ Համ էլ պուճուրիկի ծնունդը շնորհավոր։ Շնորհակալ։ Լուսինե ջան, ինչով եք զբաղվում։ Մենք տնային տնտեսուհի ենք։ Իսկ ամուսինդ։ Զինծառայող։ Զինծառայող, Աստված պահի, մեր երկիրը խաղաղ, մեր զինվորներն էլ առողջ։ Լուսինե ջան, ձեր հովանավորը Ամերիկայի Գլենդել քաղաքի Ավետանի հավատքի քրիստոնյաներն են։ Իմիջիայլոց իրանք շատ ընտանիքների արդեն հասցրել են օգնեն, այսպես գումար են հավաքում, ուղարկում են մեզ, մենք էլ մի բազմազավակ ընտանիքի համար առնում ենք այդ կովը, խոզը, ոչխար, ինչ որ ուզեն են։ Իսկ ուրախացել ես կովի համար, սիրում ես կով։ Կաթ սիրում ես։ Չէ, իսկ պանիր մածուն։ Հա, շատ լավ է, դու պանիր մածունը կուտես, իսկ դու ճուտիկ։ Կաթ սիրում ես։ Դե քիչ կաթը կխմես, որ ապերիկին մնա պանիր սարքին, հա։ Աստված թող օրհնի ձեր ընտանիքը, երիտասարդ եք, արդեն 5 բալիկ ունեք, շատ լավ է, շատ ուրախ ենք, մեր ազգը շատացրեք, լավ դաստիարակեք, այսքան սիրուն երեխեքն ունեք, իմացա, որ լավ էլ սովորում են, ապրեք շատ։ Իսկ կարանք գնանք այն կովին նկարենք, ապեր։ Դե արի մեզ տար։ Շնորհակալ ենք, որ մեզ այս հրաշք կովը տրամադրեցին, որպեսզի մեր կաթնամթերքը հասցնենք։ Շատ շնորհակալ ենք, սիրով համեցեք մեր մոտ, մենք էլ ձեզ կհյուրասիրենք մեր կաթնամթերքով։ Շատ շնորհակալ ենք։ Որ գան էստեղ, համ տեսնեն ձեզ, ծանոթանան, համ էլ տեսնեն ինչ կով են ուղարկել ձեր համար ու ինչքան համով է Հայաստանի կովերի կաթը։ Հա։